Մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, այստեղ այս դահլիճում կամ ձեր տանը հեռուստաէկրաններից դուք տեսնում եք մի կատարյալ տրագիկոմեդիայի ավարտը, որպես այդպիսին։ Սրանից 5 տարի առաջ փողոցներում կրելու ենք, կրելու ենք այսպիսի տոնով առաջ եկող քաղաքական, չգիտեմ, ինչ է քաղաքական այդ բանը, տրանսֆորմեր, քաղաքական տրանս, չգիտեմ ինչը, մի խոսքով, քաղաքական այդ ուժը այսօր եկել է ազգային ժողովի ամբիոնից, խոսում է այն մասին, արա ոնց անենք, որ այս անվավեր քվեաթերթիկները մի քիչ քիչ լինի, Քոչարյանը շանս ունենա անցողիկ շեմը հաղթահարելու։ Չի ունենալու այդ շանսը, չեք անցնելու, շեմի տակ եք մնալու։ Սա ամենայն հավանականությամբ ձեր վերջին կամ նախավերջին ելույթներ ազգային ժողովում, տիկին Կյուրեղյան, ձեր ու ձեր ամբողջ խմբակցության, հեսա էլի ելույթներ կան։ Եկեք շուտ գրանցվեք, որ հասցնեք մի երկու ելույթ էլ ունենալ, որտեվ չեք անցնելու։ Այդ անցողիկ շեմի ձեր մարմաջը չի իրականանալու։ Ասում է, քվեարկեք ընդդիմադիր ազգային ուժերի, որովհետև այս իշխանությունը դատարկում է մարզերը, որ 300 000 ադրբեջանցի կա։ Արա, այս իշխանությունը դատարկում է մարզերը, այս իշխանությունը դատարկում է մարզերը։ Հայաստանի Հանրապետության անկախությունից ի վեր միակ իշխանությունը, որի օրոք սահմանամերձ գյուղերում 2000-ից ավել տուն ա կառուցվել, այս իշխանությունն է։ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղերում միակ իշխանությունը, որի օրոք այդքան տուն ա կառուցվել, Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունն է, քաղաքացիական պայմանագիրն է։ Միակ իշխանությունը, որի օրոք մանկապարտեզները ոչ թե թալանվել են, գնացել ձեր օրթախների համար դառել, մեկի կնգա համար գեղեցկության սալոն, մեկի ընկերուհու համար մասաժ սալոն, մեկի այն մեկի համար չգիտեմ ինչ, այլ կառուցվել են մանկապարտեզները, այս իշխանությունն։ Միակ իշխանությունը, որտեղ ոչ թե պաշտոնյաներն են դղյակներ գցում, պաշտոնյաները հիպոթեկով տներ են առնում, իսկ երեխեքի համար դղյակներ են գցվում դպրոցների տեսքով, ահռելի կառույցներ, գերժամանակակից, սեյսմիկ կայուն, ամենալավ գույքով։ Այդ էս իշխանությունն է, այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն։ Մի հատ գնացեք նայեք էլի ձեր թողած իշխանության։ Մի հատ գնացեք նայեք էլի այն ինչ եք թողել։ Ինչ եք թողել, ասեք բան են անում։ Ինչ անում, ուզում են ցույց տալ, որ Քոչարյանը Հայաստանում բան է արել, այս բան ամբողջ հանրապետությունում գնացել կանգնել են Դիլիջանի թունելի դեմը, հանրապետությունում մի հատ բան են գտել, որ Քոչարյանի տակ կարան տենց սղցնեն։ Ասում է, այսքան ճանապարհ է կառուցվել, այսքան տուն է կառուցվել, Լույսի հիմնադրամի ջանը սաղ լինի։ Հետո էլ չգիտես ինչի ինչ եղավ, ոնց եղավ, էլ այդ հիմնադրամը էլ չաշխատեց մի տեսակ, այդ պատմությունն էլ է շատ հետաքրքիր։ Ասում է, ինչ եք խոստացել, որ սենց ընենց, ինչ եք խոստացել, դուք ինչ եք խոստացել ու ում եք խոստացել։ Ինչ եք խոստացել ու ում եք խոստացել, որ հիբրիդային ամենավերջի սրիկայակազմով ձեզ են աջակցում։ Ինչ եք խոստացել, ում եք խոստացել։ Հայաստանի Հանրապետության որդիներին ում պատերազմում զոհել եք խոստացել։ Հայաստանի Հանրապետության քանի հազար զինվոր եք խոստացել ում սահմաններին մեռնելու, ում եք խոստացել։ Եկեք ստեղ կանգնեք ու ասեք, ում եք այտենց բան խոստացել, ինչքան եք խոստացել ու այդ ում երեխեքի կյանքի գնով եք այդ ձեր խոստումը խոստացել։ Ասում է, բանը, 300 000 ադրբեջանցի, 300 000 ադրբեջանցի, այս աշխարհում, այս մոլորակի վրա, բացի ձեզնից ու ձեր համար են ձեն հավաքող կալուգացուց, ուրիշ ոչ մեկ այդ ադրբեջանցիների թեզը առաջ չի տանում։ Այտենց ուղղակի առաջ տանող քաղաքական գիծ չկա այս երկրում։ Այս երկիր ասելով մոլորակում նկատի ունեմ։ Չկա տենց բան ու վերջ։ Չկա տենց բան, այ մարդ։ Ոչ մի տեղից այտենց բան չկա։ Ադրբեջանում այտենց այդ դրա մասին չեն խոսում։ Ադրբեջանում դրա մասին խոսակցություն չկա ֆիզիկապես։ Այնքան ինչքան կա Հայաստանի ընդդիմադիր դաշտում։ Կալուգացի Սամոն ու բանը, չգիտեմ որտեղացի Ռոբը, իրար հետ միասին այս գիծը առաջ են տանում։ Ասենք բանա։ Դուք առհասարակ այդ բանն եք, այդ գծի ջատագովներն եք։ Հասկանում եմ, որ շատ եք ուզում, բայց չէ, ասում է спасибо, но нет։ Ձեր աշխատանքային լեզվով ասած։ Ու հենց այս կոնտեքստում է, որ դուք այս ընտրություններում անցողիկ շեմը չեք հաղթարում։ Մենք իհարկե շատ շնորհակալ ենք, որ դուք բավականաչափ շատ կփոշիացնեք այդ ձայները, շատ լավ է, շատ նորմալ է, չգիտեմ, վերջնարդյունքը ինչ կլինի, բայց այդ ձեր ծրագիրը մեծ հաշվով չի աշխատելու ու աշխատել ուղղակի չի կարող։ Եկել է ասում է, կանգնեց ու ասեց, որ հայկական բանակը Արցախը չի պաշտպանելու։ Կանգնեց ու ասեց, որ Հայաստանի Հանրապետությունը այդ պատերազմի մեջ չի մտնելու։ Ու լավ արեց, որ ասեց։ Լավ արեց, որ ասեց, որ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Կոտայքի, Տավուշի, Լոռու, Երևանի, Արմավիրի, Արագածոտնի, Սյունիքի 18 տարեկան տղերքը չեն գնալու զոհվեն նրա համար, ինչա թե դուք Ղարաբաղում կլանային իշխանափոխություն եք արել, այնտեղ բան եք արել, ձեզ դրել եք չգիտեմ ինչի տեղ, մենք բանակցող չենք, մենք էս չենք, մենք վեհ ենք, մենք ազգային ենք, ու այդ ձեր ինչ որ ֆիքստուլության կամ չգիտեմ ինչի համար այդ 18 տարեկան տղեկը չեն գնացել պատասխան տալու։ Լավ ա արել, հայտարարել է, ստորագրում եմ այդ հայտարարության տակ։ Բա դուք ասեք հիմա ո՞ւմ տղերքի կյանքի գնով եք բան անելու։ Ո՞ւմ տղերքի կյանքի գնով եք այդ Ղարաբաղի համար բան անելու։ Ղարաբաղը որ ուզում եք հետ բերեք, ո՞ւմ տղերքի կյանքի գնով եք այդ անելու։ Եթե դա ձեր համար խնդիր է, պարզ սիլոգիզմ է, ժողովուրդ ջան, ասում եք խնդիր է, որ Հայաստանի Հանրապետության բանակը Ղարաբաղի համար կռվի մեջ չի մտել։ Հետևություն, Հայաստանի Հանրապետության բանակը ձեր կարծիքով պետք է մտնի Ղարաբաղի համար կռվի մեջ։ Okay, ձեր լոգիկան իմ համար ըմբռնելի է, հասկանում եմ, որ կարա տենց կարծիք գոյություն ունենա։ Հիմա պատասխանեք այդ հարցին, ո՞ւմ տղերքի կյանքի գնով։ Հայաստանի Հանրապետության ո՞ր մայրերի կյանքի գնով։ Վստահ կարամ պնդեմ, որ Հայաստանի Հանրապետության այն մայրերը, ում երեխեքի կյանքի գնով, որ այդ ամեն ինչը պետքա տեղի ունենա, ձեր շարքերում նստած չեն։ Ավելին, ձեր այդ օլիգարխների դղյակներում էլ նստած չեն։ Ավելին ասեմ, դաժե ձեր միտինգներին չեն գալի։ Այն մայրերը, ում որդիների կյանքի գնով, որ այդ ամեն ինչը փորձելու եք անեք, իրանք այդտեղ չեն։ Իրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, Հայաստանի Հանրապետության գյուղերում են բնակվում, քաղաքներում են բնակվում, տարբեր տեղեր են բնակվում, բայց ձեր այդ օլիգարխիկ, օլիգոֆրենիկ կլանի անդամներ չեն։ Բա այդ ո՞նց է, բա տենց բան ենք անելու, Ղարաբաղը հետ բերենք, կանգնեց լկտիաբար հակազգային ձևով սենց բան հայտարարեց։ Այդ ո՞նց է ստացվում, արա, որ ձեր առաջնորդի թոռները Ամերիկայում են ծնվում։ Ո՞նց է տենց ստացվում։ Ո՞նց է տենց ստացվում, էլի։ Ո՞նց է տենց ստացվում, ես այդ հարցի պատասխանն եմ ուզում իմանամ։ Խի, բա որ վաղը մյուս օր ինչի համար, Ժորժ ջան, հե մի պարզ բանի համար, որ վաղը մյուս օր էլի ձեր երեխեքին տանեն ու փորձեն զոհեն իրանց նպատակների համար, իրանց երեխեքը հանկարծ չխառնվեն մեջն ընկնեն, նրանք ինչ գործ ունեն, вообще բանակ գնան, Հայաստանի քաղաքացի լինեն, Հայաստանի կյանքով ապրեն, Հայաստանի դարդով ապրեն, չէ, չէ։ Ու եթե նա լավագույն դեպքում Հայաստանի սահմաններին կամ Հայաստանի կամ հայկականության հետ որևէ առնչություն ունեցող հարցի դեպքում զոհվեն, չէ։ Այս անգամ ուրիշ տեղ ուրիշ բաներ են խոստացել ըստ տարբեր բաների։ Նորից եմ ասում, եկեք այս ամբիոնի մոտ ու պատասխանեք ում եք խոստացել, քանի հազար հայ զինվոր եք խոստացել ու կոնկրետ որտեղ ուղարկելու համար եք այդ ամեն ինչը խոստացել, որ այդ աջակցությունը ստանում եք, որը որ ստանում եք։ Ընդհուպ մինչև սահմանին պարբերաբար բռնվող միլիոնների տեսքով քեշով։ Եկեք պատմեք այդ մասին։ Եկեք պատմեք այդ մասին, որովհետև դուք չպատմեք, մենք ենք պատմել։ Ու մենք որ պատմենք, շատ ավելի դաժան է ալնելու ձեր համար, որովհետև այն հույսը, որ կարող է մի տոկոսն ասնեք ու ամեն դեպքում անցողիկ շեմը չհաղթահարեք, հիմա այդ մի տոկոսն էլ չեք հավաքելու ու մեկը անցողիկ շեմը չեք հաղթահարելու։ Նենց որ այդ մարմաջը պահեք ձեզ, բայց ողջունում եմ շատ ձեր իրատեսությունը, Տիկին Կյուրեղյան, որ այնուամենայնիվ մտահոգված եք այն փաստով, որ անցողիկ շեմը հաղթահարելու խնդիր դուք ունեք։ Ես ձեզ ասեմ, դա խնդիր չի, դա այլևս իրողություն է։ Շնորհակալություն։